Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Մամիջանյան, երբ դուք ասում եք կեղծ օրակարգ է սահմանադրության օրակարգը, այդ դեպքում ի՞նչ նպատակ ունի Փաշինյանը այս թեման, այսպես ասած, հանրության մեջ գցելով եւ այսպես իր հիմնավորումները ներկայացնելով, եւ գիտենք Ալիևն էլ ասում է, որ միջև սահմանադրությունը չփոխեք, խաղաղության պայմանագիր չի կնքվի, այսինքն ի՞նչ են խաղում, փորձում են այս փակուղային վիճակը արդարացնել, թե ինչու առաջ չեն գնում բանակցությունները, ինչ նպատակ ունեն երկու կողմերը։ Տարբերակ մեկը միջալոց ձեր նշածն է, դա կարող է ներկայացվել որպես պատճառաբանություն։ Երկրորդ, դա հոյակապ ուշադրություն շեղելու մեխանիզմը։ Հասկանում եք, մենք մեր հողում այլ երկրի զինվոր է, շատ վաղուց արդեն, ու դրա հետ Փաշինյանն էլ իրա խմբակրել, ոնց որ լավ էլ համակերպվել են։ Մնում մի քանի ամիսը մեկ մի 50 քառակուսի ավել թիվ են ասում, քիչ-քիչ հասարակությանը ասում են, թե իրականում ինչքան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից է գտնվում Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Ադրբեջանը անդադար ռազմատենչ հայտարարություններ է անում, հերթով նշումա, որ իր ուլտիմատումների չկատարելու դեպքում ինքը չի գնալու այդ գործընթացին։ Ինչ ա պետք անել այդ պարագայում, որ հասարակությունը դրանից ուշադրությունը շեղի, զինանշան, օրհներգ, սահմանադրություն, բաներ, որոնք նույնպես շատ կարևոր են։ Կամ ես բազմիցս եմ ասել, որ բանակցային գործընթացի արդյունքում Փաշինյանի պես ինքը բանակցող չի, էլ ինքը լսողը, լսող ստորագրողը, հա, կթա, ինքը բանակցող չի, ինքը լսող ստորագրողը, այ իրապես լսող ստորագրողների համար միշտ նախատեսվում է դեմքը փրկելու face saving-ի ինչ-որ կետ։ Ես դեռ չգիտեմ, դեռ չեմ կարող կանխատեսել, թե որն է լինելու այդ կետը։ Կա հավանականություն, որ դա կլինի Տավուշի մարզում, այսինքն ինքը գրակասի Ժորժ ջան, գիտեք, Վրաստանի հետ կապող միջպետական երկու ճանապարհներից մեկը ամբողջությամբ անցնում է Ադրբեջանի վերահսկողության տակ, գոնե դիտարկման Սյունիքի հետ եւ Իրանի հետ կապող միակ միջպետական ճանապարհը էլի ամբողջությամբ անցնում է Ադրբեջանի վերահսկողության տակ, բայց այսենց արոտավայրեր եմ հետ բերել Տավուշում, այսենց, որ տեսնեք ինչ խոտա է։ Բայց փոխարենը նույն Տավուշի մարզում մենք տվել ենք ստրատեգիկ բարձունքներ, օրինակ։ Կարող է այդ face saving-ի, այսինքն դեմքը փրկելու կետը լինի, տեսակ ես բանով, մինչև արյան վերջին կաթիլը պայքարեցի, որ սահմանադրությունը չփոխեմ, բայց փոխարենը Արցախը չկա, Տավուշում ինչքան գերիշխող դիրք ունենք, կորցրել ենք, Գեղարքունիքի մարզից մի քիչ կճմտել են, ինչպես ինքը ասի, ես չեմ կարող ասել, թե որ ճանապարով հաստատ կգնա, բայց օրինակ տարբերակներից մեկը սա է։ Իսկ ես կասկած չունեմ, որ Փաշինյանը ու իր մարզիչները ունակ են նման օրինակ հեռահար հայ ժողովրդին խաբելու պլանավորում իրականացնելու համար, որովհետև բազմաթիվ են օրինակները, երբ նման օրինակ պլանավորումը տասնամյակներով էր արվում։ Ընդդիմությունը, եթե Փաշինյանի տեղում հայտնվի, ինչ կփոխի բանակցություններում։ Նախագահ Սարգսյանը մի անգամ ասել էր պատերազմից հետո Փաշինյանի տեղում հայտնվելու համար ինչ պիտի աներ Փաշինյան։ Դե, նախագահ Սարգսյան ընդդիմության մեջ է մտնում, ընդդիմության առաջնորդներից է։ Հաջորդ, ես հասկացել եմ ինչ հարց։ Չէ, ոչ թե հաջորդ հարց, այլ անցնեմ հաջորդ հարցին այստեղ։ Գիտեք, շատ կարճ նախաբան ասեմ, այս աշխարհի ամենաբարդ հարցն է, ոչ թե այն պատճառով, որ անելիքներն են դժվար, այլ որովհետև մարդը մտնում է սենյակ, սենյակում ինչ կա չկա դրված, ջարդում է, պատերը կեղտոտում է, առաստաղն ու հատակը տեղերով փոխում է, հետո ասում է, դուք ինչ կանեիք, որ ստեղ հայտնվեիք։ Մենք այս վիճակում չէինք հայտնվի, այդ մեկ։ Երկրորդ, այս պահին մի շարք բաներ անհրաժեշտ է անել։ Առաջին, ապահովել հստակ պայմանավորված
միջնորդային եւ երաշխավորության, հա, երաշխավորի ինստիտուտի ապահում հայ-ադրբեջանական բանակցային գործընթացում։ Երկրորդ, դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացը հստակորեն փող կապել, այսինքն փող կապակցել ընդհանուր բանակցային գործընթացի հետ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական զինյալների հեռացման հետ։ Երրորդ, առնվազն մարդասիրական դրամաբանությամբ ակտիվորեն կառուցել հայ ռազմագերիների եւ քաղաքական գերիների, քաղբանտարկյալների Բաքվում պահվող վերադարձին ուղղված գործողությունները։ Հիմա ինչ ասում, հիմա էլ հո իրա ձեռամբ Արցախը այլևս գոյություն չունի, հայկական չի, հիմա էլ ասելու թող մեր հերոսների վերադարձի բանակցություններ Արցախյան կողմը տանի։ Այս, եթե շատ կարճ ասեմ, այս երեք ուղությունն է, սրանցից յուրաքանչյուրը իհարկե ճողավորվում է շատ ավելի երկար։ Ես երբեք չեմ ասի, որ պիտի ընտրվի այս բանակցային կամ այն բանակցային հարթակը, ոչ մի պարագայում, պիտի ընտրվի այն հարթակը, որը կապահովի գրագետ միջնորդական առաքելություն և երաշխիքների ինստիտուտ։ Այս հիմնական երեք ուղությունները ես կնշեմ, որոնցից յուրաքանչյուրը իհարկե ճողավորվում է շատ ավելի մանրամասնել կարելի, բայց ես ոչ ես ֆորմատով։